Մենք այսօր ներկայացնեցինք ինչպես եղավ, որ Արեմեդյան Հայաստանի կողմեն վավերացնենք Սևրի տաշնակիրը։ Անշուշտ լավ գիտեք, որ Սևրի տաշնակիրը Ավետիս Ավրանյանի ստորագրեց Հայաստանի անդրադառնալության համար, բայց մեր կողմեն, Արեմեդյան Հայաստանի կողմեն չի վավերացնեցինք, որովհետև Նախագահ Բողոսն ու Բարբաշան ադանավորություն չունեցավ ատկողությունը մինչև վերջ դանելու։ Մեր սահմանադրության համապատասխան, մեր իրավունքներուն համապատասխան Արեմեդյան Հայաստանի նախագահ վավերացնեց Սևրի տաշնակիրը ունիսին 24-ին 2016-ին։ Ինչպես որ գիտեք, Սևրը եւ արդեն աստատված է բոլորին համար, որ Սևրը մինչև հիմա գույմա ուժի մեջն է, ադորամար նույնիսկ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության հետ գործի ոյեբեցեվով նոր պայմանագիրը ստորագրեն, որբեսի այդ պատերազմական վիճակը վերջանա։ Այս իրականության, այդ բոլոր անցակոլությունները, որ կատարվեցին Արցախի տարածքների յանտեւ, Արցախի ժողովրդի յանտեւ, ներալյալ այդ բոլոր երիտասարդները, որ մեծ մասը եկան Հայաստանի Հանրապետության ծառայելու Արցախում, այդ բոլոր անցակոլությունները պետք է անշուշտ Ադրբեջանը պատասխանդա, եւ չի կարնանք, չեն կրնալ անմիջապես առանց աշվիարներով այդ բոլոր անցակոլությունները, ոյևէ այսօր պայմանագիր մը ստորագրել Ադրբեջանին հետ, ադորամար մենք պաշտոնապես հայտարարեցինք, որ Արեմեդյան Հայաստանը ոչ մի ձևով չի համարում այդ բոլոր ստորագրությունները որպես օրինական կայլ։ Մյուս կողմեն նար անշուշտ մենք պետք է ձևը գտնենք, որպեսի մեր իրավունքները եւ Ադրբեջանի վիճակը շտկվի։ Մենք անշուշտ կուզենք, որ ոյևեցևով խաղաղություն լինի մեր տարածաշրջանում, այդպես չէ, որ մենք մշտական պատերազմի մեջ ընկանք, բայց ադամենինչ պետք է ճիշտ ձևով աշվի առնենք այդ բոլոր անցակոլությունները, որ կկատարվեն մեր անտեղ։ Մյուս կողմեն Արեմեդյան Հայաստանը եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է ծրագիր ունենան։ Այդ ծրագիր, ոյևէ ծրագիր, ոյևէ նպատակ, ոյևէ ռազմավորություն պետք է հիմնավորված լինի միջազգային իրավունքներու վրա։ Միջազգային իրավունքներու մեջ կգտնվի այսօր Սևրի տաշնակիրը, եւ մենք անպայման պետք է ճիշտ հասկանանք մեր ուզածը։ Ադորամար ես առաջարկեմ, որ նստենք, քննարկենք, ճիշտ ձևով ներկայացնենք մեր իրավունքները, որպեսզի որոշում ներկայացվի, ընդհանուր որոշում ներկայացվի մեր Հայաստանի ամբողջականությունը պաշտպանելու համար։ Այդ է, հասկանաք, ամեն ինչ չեն գնար որոշել ոտքի վրա, պետք է լուրջ ուսումնասիրենք մեր, հիմա Արցախի մեր ժողովուրդը բնիկ ժողովուրդն է, այո, բնիկ ժողովուրդ է, ինքնավորոշման իրավունքը ունի, այո, ունի, ադորամար այդ ամեն ինչ պետք է ճիշտ աշխարհենք եւ նստենք, քննարկենք, այդպես ասենք, թե կոնե մեր մեջ համացայնություն մտնենք, որպեսզի իմանանք մեր հավաքը Հայաստանը ինչ պիտի լինի։ Շնորհակալություն ձեզ։